Agnes Martirosyan Dilite, փոքրուց նկարել եմ, հիմա զովորում եմ Գեղարվեստի ակադեմիայում, մագիստրատուրան եմ ավարտում, և երբ տեսա Facebook-յան էջում նկարասի այս մրցույթը, շատ հետաքրքրեց, որովհետև տակառի վրա չէի փորձել երբևէ նկարել, ու հետաքրքիր մարտահրավեր էր, որոշեցի մասնակցել, ու երբ որ փորձեցի համատեղել գինեգործությունը արվեստի հետ, որոշեցի նկարել գինու ստեղծման պրոցեսը, բայց ոչ թե իրավանդական տեսանկյունից, այլ մի քիչ ավելի միստիկ կերպով. Վերցրեցի Քրիստոսի առաջին հրաշագործությունը, թե ինչպես նա ջուրը գինի դարձրեց. Հենց այդ պրոցեսն եմ փորձել պատկերել, ոչ թե հենց կոնկրետ իրադարձությունը, այլ ավելի վերացական ասոցիատիվ, թե ինչպես եմ ես զգում. Փաստացի նկարվածը, թե ինչպես է ջուրը դառնում գինի, ու պղպջակներից ձևավորվում է խաղի ողկույզը. Այդ երկու հեղուկներն էլ շատ հետաքրքիր բնույթ ունեն, երկուսն էլ ինչ-որ մակրագործման խորհուրդ ունեն. Ջուրը հետաքրքիր հատկություններ ունի իր հիշողության տեսանկյունից, ինֆորմացիոն գրիչը հանդիսանում, ինձ թվում է, որ հատկապես հետաքրքիր կլիներ ոչ ստանդարտ մոտեցումը տակառի նկատմամբ այս դարքի,